Այս տարի խաղողի բերքը աչքի է ընկել ոչ միայն առատությամբ, այլև բարձր որակով։ Նախատեսվում է, որ 160 000 տոննա խաղող կմթերվի ու կօգտագործվի գինու և կոնյակի արտադրության մեջ։ Առայժմ խաղողի մթերմամբ 10 ընկերություն է զբաղվում, առաջիկայում այդ թիվը կքարապատկվի։ Անցումային շրջանի վերջին տարին է, երբ որ գյուղացիներ խնդրում, որ իր խաղողը վերցնեն, եկող տարվանից արդեն մենք գյուղացուն կխնդրենք, որպեսզի ինքը մեզ խաղող տա։ Գյուղացիներն այս տարի սպիտակ խաղողի կիլոգրամը հանձնում են 145, սևապտղինը 170 դրամով, իսկ 1 կիլոգրամ խաղողի ինքնարժեքը 100 դրամ է։ Ավագ Հարությունյանն ընդգծում է, խաղողն այս գնով վաճառելը գյուղացուն ձեռնտու է լինում այն դեպքում, երբ նա մի քանի հեկտար հողատարածք է մշակում։ Ինքը ստանում է 40 դրամ, 40% շահույթ, որը որ համաշխարհային շուկաներում շատ մեծ շահույթի տոկոս է։ Բայց մենք գիտենք, որ միջին հաշվով հայ գյուղացին ունի կես հեկտար այգի, որը 40% շահութաբերությունը գումար է, որը որևէ կերպ չի լուծում իր խնդիրները։ Գինեգործների միության նախագահը նշում է, հայկական գինու և կոնյակի պահանջարկը արտերկրում տարեց տարի ավելանում է։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի Չինաստան կատարած վերջին այցի ժամանակ քննարկվել է նաև գինու և կոնյակի արտահանման հարցը։ Չինաստանը պատրաստ է շաբաթական 1 կոնտեյներ գինի և կոնյակ ներգրել, մնում է միայն, որ տեղական արտադրողները կարողան ապահովել այդ ծավալները։ Սյուզան Չիչեկյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։